Աղնեջի դաղոբուլ կարտուլ ճարիսկած Սամշոբլոշի Սավարաուդոդ դղեզ գամիտ չամուասվան էբեն։ Հուստավջիմց խորովիոտ դերթից լիս Վասել Ուջանիշույլիս ոջախի Սամձի մարձ գույան գամեմ դեի գեպտան։ Մեզոբլեպի Հավի դինա խուտիսատի տա ձրեկոնդամ է, դարատ կարով գավտի վար, ծոտա խանշի պատրուր է պած է դաբրունդեմ է մեր այսյու դա գերը կարտա։ Սիցխլուս բոլումդ է այս սամխեզրու կարերած է ոտցնեմ ոտա։ Իդեղուն ոտա մեհոր է միսի Սամծուխարոտ հեղար դավովում դեպա կրվանաս, ռասացրկվծ էրդադամծ էրդամեպ իրադատ հիսի խորոմ մեվիցավ Սակարթելոս, դա Սակարթելոս ունդակալդես չէ մի իրետ։ Հարամարդո ամոջախ սարուղթոս վեկատատ չույնս ավիս կարտել մուսախլովպաս մինտա Սամձի մարույթ խանդուր մարդլան ամդիլատ կարգի ադամիանի տայի ուղպատա, ուտա այս հետի մոմենտի անիպիս միերի վաշկացի կարտելի տասանանիա, բայց կասակետիպելի իկնեմա մերի իսխրտան մակսիմամուս գավակատետ, մագրամ մետրած կոնդա, չույն կոնդա կոմունիկացիա Սամինիստոստանդան, նում ծիտատի խարջեպիր, Սամինիստոստավուստավուզի է կաղեպուլի,